Երևանի մամուլի ակումբի ղեկավարն ու գործընկերներն աշխատանքն առավոտյան 5-ին են ավարտել։ Նախագահական ընտրությունների քարոզարշավն են դիտարկել եւ ամբողջ գիշեր արդյունքներն ամփոփել։ Ասում են լուսաբանման ընթացքում որևէ ակնհայտ խախտում չեն ֆիքսել։ Հիմնականում մեր հետազոտված հրատվամիջոցները ապահովել են հավասար հնարավորություններ։ Թեկնածուներից ամենից շատ Պարուր Հայրիկյանն է լուսաբանվել։ Բորիս Նավասադյանը ակտիվ լուսաբանման եւ ընտրությունների արդյունքների միջև կապ չի տեսնում։ Հայրիկյանի հանդեպ թեև լրատվությունը գրեթե կրկնակի ուշադիր է եղել, բայց թեկնածուն շատ քիչ ձայն է հավաքել։ Խորհրդարանական ընտրությունների համեմատ դրական տեղաշարժեր են նկատել։ Լուսաբանվել է ոչ թե պաշտոնյայի գործունեությունը, այլ նրա քարոշչությունը։ Երկրի նախագահ բավականին քիչ էր երևում եթերում իր նախագահի կարգավիճակում։ Բանավեճ չկար, ըստ Նավասարդյանի սա էր քարոզարշավի թերությունը։ Մինչև այս ընտրությունն էլ այդ մշակույթը Հայաստանում զարգացած չէր, սակայն հետընթացն ակնհայտ է։ Նույնիսկ ծրագրերի համեմատություն չեղավ, ասում է Բորիս Նավասարդյանը, ավելի շատ զգացմունքային քարոշչություն էր։ Շատ քիչ էին իրարից տարբերվում բուն քարոշչական նյութերը, համարյա չէին տարբերվում։ Խոսքերը նույնն էին, ուղերձները նույնն էին, մտքերը նույնն էին։ Նավասարդյանի համոզմամբ պատճառը քաղաքական դաշտի անկատարությունն է։ Ըստ նրա լրատվամիջոցները պատրաստ էին բազմակողմ լուսաբանել, բայց ընդառաջ քայլ չեղավ։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղազարյան, ժամը լրատվական։